Կրիմինալների բոլոր հարցերը ուղղակի իրավապահ մարմինն է։ Չէ, ուրիշ հարց ենք դարձել։ Գրիգորյանների 12 տարի արդեն գեներալ։ Ես կարծում եմ, որ պետք մարս պետք է հանդիպենք, քննարկենք։ Սպասի։ Նարի մի ռոպե հաստատվեն։ Ես առաջ անգամ եմ լսում, ճիշտ է, չէ։ Իսկ Մամվել Գրիգորյանների ընտանիքին ծանոթ եք, բան մարս։ Այսպես պատասխան։ Մամվել Գրիգորյան, Գրիգորյանի ընտանիքին ծանոթ եք։ Ծանոթությունս բավականին մեծ է։ Եվ այնտեղ բիզնեսներ ունեցուք։ Ագենս մեր նպատակը մարսպետներին բիզնեսներին ընդհակառակը նպաստել, հա, կամ հարկի։ Թողեք մի քանի օր ծանոթանանք նպատակ։ Աբսոլյուտ։ Ձեր համար որ ասենք Համել Գրիգորյանը թույլ չի տալիս իր առանձնատան հարևանությամբ գտնվող փողոցով։ Ամենայն դեպս իմ հետ նմանատիպ հարց չի քննարկվի։ Եթե խնդիրներ տեսնեք, պատրաստ եք նաև իրենց։ Բոլոր տեսակի խնդիրները պետք է լուծում ստանան։